Ձեզ, ժողովուրդ ջան։ Ո՞նց եք։ Ոչինչ։ Ինչ տրամադրության եք, նվիրեմ ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Մի հատ նվիրեմ ձեզ սրանից։ Բարև եղբայր։ Լավ եք, ձեզ նվիրեմ քարտեզից մեր։ Բարև ձեզ եղբայր, լավ եք, նվիրեմ ձեզ քարտեզ։ Բարև ձեզ։ Լավ եք, նվիրեմ ձեզ քարտեզից։ Բարև ձեզ, նվիրեմ ձեզ։ Բարև ձեզ, ձեզ։ Բարև ձեզ եղբայր։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ինչ ուրախ եմ։ Ուրախ եմ շատ։ Բարև ձեզ եղբայր։ Լավ եք։ Լավ, ոնց։ Տրամադրությունները։ Լավ, լավ, մերսի։ Ես ձեզ։ Պարոն վարչապետ, ձեզ շատ հարգում և սիրում ենք։ Ես էլ ձեզ եմ սիրում շատ։ Շնորհակալ եմ շատ։ Լավ եղեք, բարև ձեզ։ Սա ձեզ, բարև ձեզ։ Սա ձեզ։ Հա ջան, եկ։ Ուրախ եմ, պաչեմ կը։ Շնորհակալ եմ։ Երկու կյանքի մեր միշտ դե մեր կողքին ես, մեր աղբերն ես, ցավդ էլ տանեմ։ Շնորհակալ եմ։ Մերսի բալին ջան, ցավդ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Լավ, դուք ոնց եք։ Լավ, մերսի։ Նվիրեմ ձեզ մեր քարտեզից։ Տղեկ։ Տղաներիս էլ։ Տղաներին էլ, տղաներին եմ ձեռով սենց փակցնեմ։ Չես մրսի թեթև, չես հագած։ Սրա մագնիսը չկա։ Ասել, ասել սենց եղբայր։ Էս լավ չի կպնում, հաստա էլի սենց կպահես ձեռը։ Էս էլ, էս էլ ձեզ, էս Շատ էլ ձեզ։ շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Բարև եղբայր, ոնց եք։ Շնորհակալ եմ, լավ։ Սա էլ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր, լավ եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Մեր քարտեզից ձեզ նվիրեմ։ Ես եմ շնորհակալ, ես եմ շնորհակալ։ Լավ եք, լավ ա ձեր տրամադրությունը։ Հոյակապ։ Բարև ձեզ։ Հա, շնորհակալ եմ։ Լավ, դուք ոնց եք, մեր քարտեզից նվիրեմ։ Բարև եղբայր։ Լավ ես։ Նվիրեմ քարտեզից ձեզ։ Ահա։ Մի հատ է քույրիկին, հա։ Մի հատ է քույրիկին։ Այս սենց կպցնեմ, քույրիկին կպ։ Մի րոպե, ես ինչ որ վրեն բան կա։ Ես մյուս։ Անենք մի հատ նկարվենք։ Իհարկե, ով կնկարի բա։ Բարև եղբայր։ Բարև Բարև ձեզ։ Ես Ուկրաինայից հյուր եմ եկել, տղաներս այստեղ ապրել։ Ես ձեզանով շատ ուրախ գոհ եմ, ձեր պոլիտիկային 51 տարի Ուկրաինայում, բայց շատ ուրախ եմ։ Շատ լավ, Աստված նվիրեմ դուք ձեզ այս քարտեզից։ Շատ ուրախ կլինեմ, տանեմ Ուկրաինա։ Լավ եղեք, եղբայր։ Ողջ առողջություն ձեզ։ Շնորհակալ եմ, եղբայր ջան։ Շնորհակալ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, դուք ոնց եք։ Իհարկե կա, մի հատ տուր։ Շնորհակալ եմ շատ։ Քարտե։ Բարև ձեզ։ Կարող ենք մենք ձեր հետ նկարվել։ Իհարկե կարող ենք։ Բարև ձեզ, այ ձեզ։ Այ, մի րոպե, այստեղ շատ հարմար է սա։ Հա։ Մի քիչ են կողմ։ Կարող եմ ձեր հետ էլ նկարվել։ Բարև եղբայր։ Մի րոպե։ Բարև եղբայր։ Լավ եղբայր։ Նվիրե։ Դուք տվեք մի հատ դրանց։ Բարև եղբայր։ Մի րոպե։ Ես Էս էլ սենց ինչ որ մի պրոբլեմ։ Լավ եղեք, եղբայր, ուրախ եմ շատ։ Բարև եղբայր, լավ եք։ Ուրախ եմ շատ։ Ես մի հարց ունեմ էլի ձեզ տալու։ Բարև եղբայր։ Կարելի է մի հարցով վիդեո էլի։ Մրցումներից է հենց նոր գալի հաղթանակ, կարելի է մի հատ ձեր հետ նկարվել։ Բա մի հատ էլ էս Շնորհակալություն։ մի հատ էս էլ, էս էլ։ Ինչ մարզաձև է։ MMA։ Շատ ապրես։ Շատ ապրես։ Շնորհակալություն շատ։ Սա էլ ձեզ։ Շնորհակալ եմ։ Սա էլ քեզ, եղբայր։ Լավ եղեք։ Բարև ձեզ։ Ոնց եք, եղբայր։ Լավ եմ։ Լավ ա ձեր տրամադրությունը։ Այո, Մի րոպե։ մի հատ էլ աղջկաս համար։ Էս ուրիշ է։ Սրանք ուրիշ տեղ գցել։ Մի հատ էլ աղջկաս։ Չէ, սրանք բոլորը բան են, խնդրով են։ Ում էր պետք դա։ Շնորհակալ եմ շատ։ Նվիրեմ ձեզ։ Պարոն վարչապետ, Հա ջան։ մենք սենց մի հատ սիրուն բան ենք կազմակերպել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լավ եք։ Որոշել ենք սենց դիմավորենք։ Շնորհակալ եմ շատ։ Չէ, բայց դա չէ էլի։ Ինչի՞։ Նոր բացելուց ընկավ խաղաղության նշանը։ Շնորհակալ եմ շատ։ Սենց ճիշտ, հա։ Էս էլ ա ուտելու։ Հա, մարզիպանը։ Հա։ Պարոն վարչապետ, մի հատ որ խնդրեմ ինձ այդ դուք ձեր ձեռքով, հա, բայց վերջացրեք։ Այս մեկ բայ։ Հատ անձեռոցիկ է։ Արմեն քո ջեբից տուր էլի Արմեն։ Եթե պետք է սալֆետկա կտանք, հա։ Էսա ունենք, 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 ունենք։ Հա, ուտելու, ամբողջ ուտելու։ Բացի արդեն։ Թաց ունեմ, էլի, եթե պետք է թաց կտանք։ Քարտեզ։ Բայց այս կուրտկան կարող է հաստ լինի, չէ կպավ։ Մի հատ ուզում եմ գրկեմ ձեզ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Բարև եղբայր, ուրախ եմ շատ։ Վայ, Պապոյան ջան։ Վայ, ձեզ ոնց Բարև եղբայր։ Բարև, պարոն վարչապետ։ Ձեզ քարտեզ։ Շնորհակալություն ամեն ինչի համար։ Ես կարող եմ դրանից ունենալ։ Այո, էս էլ է խնդրով է։ Մարիամ։ Այսա։ Մեկ էլ ինչ է։ Կարելի է նկարվենք մի հատ։ Պապա կպայս։ Պստի նկարեմ։ Մի րոպե, մի րոպե։ Դու նկարվի կտամ քեզ նորից, Մի հա։ րոպե։ Ես կտամ քեզ նորից։ Այսենց։ Ինչ անունն է։ Մարիամ անունս։ Ապրես, Մարիամ։ Հաջողություն եմ ցանկանում ամեն բանում։ Շնորհակալ եմ եղբայր։ Բարև եղբայր։ Բարև ձեզ, ես Բարև ձեզ։ Ունեք մեր քարտեզից դուք։ Բարև ձեզ եղբայր։ Լավ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Ձեզ։ Չէ, մի րոպե, լավ չի։ Այո։ Կավենք էլի։ Հաճույքով եղբայր։ Հա, որը սպիտակա մի տվեք։ Էս էլ ձեզ։ Ո՞վ ա նկարում։ Ո՞վ ա նկարում։ Էսի ես չես։ Համեցեք։ Հեսա մի րոպե նայ։ Ահա։ Ձեզ։ Տուր մի քանի հատ։ Բարև ձեզ։ Մեր քարտեզից Հայաստանի համար։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Բարև ձեզ։ Ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեր երեխեքին պահեմ վարչապետ։ Բարև ձեզ, հաճույքով։ Ձեզ մի քանի հատ տուր։ Բարև ձեզ։ Ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ։ Շնորհակալ եմ։ Սենց ենք գնում։ Չէ, սենց։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Լավ եք։ Լավ, լավ, կուզեմ դուք մաքսեք, պարոն Հաճույքով, եղբայր։ Այ սենց, չէ, մի րոպե ստեղ որ չպոկվի։ Ահա։ Եկել ենք ձեր թաղերը աշխել։ Բարև ձեզ, եղբայր։ Եթե կկպնի, հաստ ա ուղղակի կուրտկեն, վախենում եմ, հա, հեսա կպա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նվիրեմ մեր քարտեզից ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ ա ստեղ։ Օֆիս ա։ Ձեր գործերին հաջողություն։ Բարև ձեզ։ Փակցնեմ իմ ձեռքը։ Շնորհակալ եմ, լավ եղեք։ Բարև ձեզ։ Ունենք։ Ունեք։ Բարև ձեզ։ Կարելի է։ Իհարկե։ Մի րոպե։ Ապրեք։ Ես մի հատ բայ։ Այ, չէ, չէ, այս ստերից շատ հարմար է։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, բարև ձեզ։ Ահա, այս ինչ լավ խանութ է։ Հեծանիվների, բարև ձեզ։ Ձեր խանութն է։ Ոչ, ոչ, պարոն վարչապետ։ Նորից բարև ես ձեզ։ Բարև ձեզ։ Ահա, ձեր խանութին էլ հաջողություն։ Ահա, ստեղ կպցնենք։ Էս այս նապաստակի ականջից կպցրի քարտեզը։ Էս էլ։ Գայանին, ինքը ձեզ շատ է սիրում։ Ինքը ուզում է Գայանե ջան, եկեք։ Գայանե ջան, բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, շնորհակալ ենք։ Էս ձեզ փակցնեմ։ Փակցրեք։ Շնորհակալ եմ շատ։ Հաջողություն ձեր գործերին։ Շնորհակալ եմ շատ։ Քեզ տվել եմ քարտեզ ճուտու։ Տես։ Ասա Լավ խվածք է։ Էս է։ Ասա մերսի եւ որ։ Շատ ապրեք։ Ձեզ տվել եմ այս քարտեզը։ Վերցրեք։ Բարև ձեզ, հաջողություն ձեր գործերին։ Շնորհակալություն։ Սենց փակցնեմ ձեր վզնոցից։ Այս սենց։ Լավ եղեք։ Ձեզ էլ։ Այս ինչ ուժեղ մոտոյով տղա է։ Բարև եղբայր։ Լավ ես։ Էս քեզ, այս էլ։ Էս էլ։ Ինձ հիշեցիք։ Շատ ծանոթ է ձեր դեմքը։ Սա որ ձեր հետ եմ մետեցովը տանեմ։ Ուրախ եմ, դե նկարեք։ Ռեպիկոն Արժենիս հիշում եք։ Համարներն են ՔՊ 1090։ Կա լուրջ։ Լավ եղեք։ Դե համարը նայ։ Էս էլ ձեզ։ Իմ ձեռով փակցնեմ։ Խնդիր չկա։ Չէ, հաստա կուրտկեն չի կպնում։ Հա, ներս։ Լավ եղեք։ Բարև ձեզ, տղաներ։ Լավ, քարտեզ ձեզ նվիրեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Լավ Բարև եք։ ձեզ։ Լավ, շնորհակալ եմ։ Բարև մորուց։ Այ։ Խնդրում։ Ահա։ Հա, ամեն։ Բարև։ Ինչ անուն է։ Իրեն։ Ապրես Իրեն ջան։ Մի րոպե, այսենց։ Եվ այս թխվածքից։ Մի հատ էլ քարտեզ։ Մի հատ էլ քարտեզ։ Սրանք էլ նորմալ չէ։ Մի հատ էլ քարտեզ։ Թխվածք։ Այս էլ ձեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ, բարև ձեզ։ Լավ եք։ Բարև եղբայր։ Բարև ձեզ, նմանապես։ Այդ համբալիկին բան տամ։ Կամ Ո՞ւմ։ Նկարվի, Արթուր, բարորդի։ Հա։ Բա ո՞վ է նկարում։ Ո՞վ է նկարում։ Հա, հաճույքով, եղբայր։ Եթե կարելի է երկու հատ տվեք։ Ես մի հատը փակցնեմ։ Ամեն թորնիկից մի հատ։ Հաճույքով, հաճույքով։ Շնորհակալություն, ապրեք։ Ինչ անունն է։ Իրեն։ Ապրես Իրեն ջան։ Շնորհակալություն։ Լավ եղեք։ Պարոն վարչապետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ դուք կաք ընդհանուր։ Մի սենց հարց ունենք, էլի, իհարկե կներեք։ Ուրեմն սա Բյուրեղավան համայնքն է, մեր հարևանությամբ։ Էս աղբա։ Հա։ Տան հայաթն է սա։ Բախի։ Մի քանի անգամ իրան մասնավոր տարածքում բերում լցնում, հա։ Սրա կողքը Բայց մենք նույնիսկ երկհարկանի եթե տուն ենք սարքել։ Նույնիսկ եթե մասնավոր տարածք է, ինքը փաստացի աղբավայր է սարքել։ Ոնց կարող է սենց բան լինի։ Սա էլ հանրային պետք է տարածք է, տեսչականին տալ։ ճանապարհի։ Պետք է տեսչականին տալ։ Դե տեսչական էլ է գնացել։ Բա ինչ են ասել։ Ոչ մի բան։ Ոնց ոչ մի բան։ Հայաստանի Հանրապետության կան։ Մյուս փաստաթղթերն էլ ա, դե, այսինքն մարզպետարանից դիմել են քաղաքապետարանին, զուգահեռ տեսչական մարմին էլ ա գնացել։ Տիկին Դավոյան։ Այս կոպիաներ են, չէ՞, բոլոր ձեզ պետք չէ։ Հա։ Այս թղթերը ձեզ պետք են։ Չէ, պրինցիպի նկարներն ունենք։ Տեսչական մարմնին կտաք։ Մի րոպե, ես այսօր տեսչական մարմնի ղեկավարին, որ մի որ տեսչական մարմիններ։ Հա։ Այդ աղբի պատճառով երեխեն 4-5 անգամ Հիվանդանոց է պարզ։ Չէ, դե լավ, պարզ է, այդտեղ չի կարելի տենց բան Կարանք չէ նկարվենք իրար։ Իհարկե։ Իհարկե կարող ենք։ Ո՞վ է նկարը։ Էսա եղբայրս, էսա։ Էսա։ Դուք բոլորով իրար հետ եք։ Այո, այո։ Ընտանիք։ Չեմ նկարվում, եկել եմ տեսնել։ Դե եկե, բարի բարև ենք։ Ինչ անուն է։ Յուրի։ Յուրի ջան, քեզ քարտեզ նվիրեմ։ Հա, ինչ։ Էսա քույրիկին է։ Բացի քարտեզից էլի բան ունենք ձեզ նվիրելու, սպասեք։ Քույրիկ, քույրիկը դու ես։ Լեոնարդ։ Ոչինչ, վեր կպցնեմ։ Ինչի՞ չես ուզում։ Լեոնարդ, ահա, տես։ Տես։ Տես, տես լավ։ Շատ ապրեք։ Ձեզ։ Տրամադրեք ձեր քարտեզից։ Սա Պաքսին։ Շատ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Երեխեք ջան։ Շատ ապրեք։ Մի հատ տեսեք ձեզ համար ինչ ունենք։ Էս քեզ, էս էլ քեզ։ Բայց ձեզ շորիկները մի քիչ հաստ է, կարող է չկպնի, հետո տատիկը, հա, տենց կարող է, տենց կարող է։ Տենց։ Է, հա, շատ ապրեք։ Շնորհակալ ենք ձեր արած գործերի համար։ Ես եմ շնորհակալ։ Ինչ է անունդ։ Արեգ։ Այ, շատ ապրես, Արեգ ջան։ Հա։ Շատ ապրեք։ Դե բոլորը Աբովյան են ապրում։ Քո տղան։ Պարոն վարչապետ, մի հատ հարց ունեմ, էլի։ Հա։ Ուրեմն այդ սուբսիդիան որ տալիս եք Այո։ գյուղերին, Այո։ ասենք շատ լավ է ցորենն, բայց ինքն մի տարի ես ինքս ես Պապոյան արի։ Վարդենիսից եմ, Նորակերտից եմ, պրոստը ժամանակավոր ստեղ եմ բնակվում։ Ամառը գնում եմ, զբաղվում եմ գյուղատնտեսությամբ։ Ինքը, ես 100 տարի դրա մեջ եմ, լավ վանգիր գիտեմ։ Այդ առաջի տարին ինքը մեր երազած սերմը չի տալիս, որտեղ կլիմայի պայմաններում, ասենք, Վարդենիս ուրիշ է, ասենք, տարբեր տեղեր, տարբեր ձևի է։ Հիմա, ասենք, գարին, ես սուբսիդիա գարի ցանել եմ, իմ այն առաջվա բերքի չափ բերք չեմ ստացել։ Հիմա չի լինի, որ ես մեր գարին էլ, մեր որ Սովորական տեղական մեր սորտը։ որ ունեմ, այդ էլ, Բա ասենք, այն մենք ժամանակ իբր անում տենց էի։ ենք անում, որ սերմը որակյալ լինի, հիմի ձեր ասածով Ես մեր տեղական ապացուցած եմ ասում, սերմը ավելի պարոն լավն է։ Միանշանակ։ Կարա տենց բան լինի։ Ես դա կանեմ, հատիկով բերենք, դնենք, Եկեք, 20 հատիկ եկեք անենք։ նրանից, 20 հատիկ նրանից, դնենք, ծլացնենք, Եկեք ես անենք։ ապացուցեմ, որ Եկեք անենք։ իմ Ես խնդիրն է, ես ձեզ որ իմ անկեղծ էլ ասեմ։ սուբսիդավորվեն, մեր սերմը։ Ես ձեզ անկեղծ ասեմ, արդեն որ երրորդ տարին է, մենք տենց գալիս ենք, էլի տենց ազդակներ լսում ենք, բայց վերջին պահին էլի փոխում ենք, որ լիցենզավորված Չէ, ասենք, լինի, հիմա ովքեր որովհետև տենց կասկածում ենք էլի ինչքանով արժի։ Թագավոր ջան, ովքեր ունեն, Եղբայր, թող նրանից հələ անեն, բերեք։ են էլ թող սուբսիդավորվի, Չէ, ասենք, չէ, քիչ չափով։ Դե եկեք, դուք ճիշտ առաջարկ եք անում, եկեք ձեր սերմերից հələ տվեք։ Մենք այս տարվա որոշում մեկա կայացրել ենք։ Մի հատ հələ ձեր սերմը Արշավի փորձարկենք։ ժամանակ ես Հա, փորձարկենք, ճիշտ բան է ասում։ Ասում է տնկեք, տենանք նորմալ բերք տալիս է, թե չի։ Արշավի ժամանակ ես ընդ մեկ էլ մի հարց հավատամ։ Հա։ Ասենք սաղին սուտ բան արիք, ներիք սաղին։ Ես 30 տարվա, բացի հիմիկվանից, նոր իշխանություն եմ ես։ 30 ՀԺԿ-ի կազմակերպության քարտուղարն եմ Գեղարքունիքի մարզի։ Շատ լավ, ուրախ։ Ձեր սաղ ժամանակներին ձեր կողք Այ կանգնած եմ, էլ են կարտոշկով ժարիտից բռնեցած, կարտոշկով լիպոշ են բանում, որ անում։ Շատ լավ։ Ուրեմն բանը, այն ժամանակ, որ չենք ուզեցել, գյուղապետերն կերել են այդ գումարը, կոնկրետ ասած։ Մենք մեր թիմով չենք մունցել հողի հարկ, հիմա եկեք կուտակվել, հա։ Ինչքան։ Հա։ Ինչքան, քանի տարվա։ Ես հիմա նոր սկսել ենք քիչ-քիչ մուծել։ Դե ճիշտ եք անում։ Չէ, ճիշտ եմ, որտեվ հիմա տենում ենք, շարժ կա, անում եմ։ Ես ինքս հիմա Շնորհակալ եմ, երևի շնորհակալ եմ։ շատ, որտեվ սաղ ինձ են նայում, ես էլ Խնդիրը պայքարող մարդ եմ, կուտակվածներն էլ է։ հիմա տենում եմ գործ են անում, ես էլ անում եմ։ Խնդիրը են կուտակվածների հետ Այ էլի կապված, գոնե բան, օրինակ մի անգամ Սերժն արել է։ Ու էդի մեղք են ժողովուրդ, ասենք հնարավորություն չունեն, էդի որ անես ցավը Նայենք, տանեն։ մտածենք, եղբայր, մտածենք, Թագավոր ջան։ չխոստանամ, բայց մտածենք։ Մենք քո հետ ենք, Շնորհակալ եմ, եղբայր։ դու էլ պրոբլեմ բացարձակ չունես։ Բացարձակ։ Շնորհակալ։ Զգուշ, երեխեքը, երեխեքը զգուշ։ 2008 թվականից միասին պայքարել ենք, ուզում եմ մեր պայքարը ընդհանուր վերջնական հանգրվանի իջնենք։ Երևի Սասնա ծռերի օրը կհիշեք, օպերայի մոտ ձեզ խնդրեցի, որ դուք շարունակեք, ասեցիք ոչ։ Ինձ կհիշեք երևի, որ շատ խնդրեցի ձեզ։ Ահա, ուզում եմ այս պահով մենք տոնենք այդ հաղթանակը բոլորս միասին։ Շնորհակալ եմ շատ։ Ֆրանսիայից ձեզ բարևներ։ Շնորհակալ եմ։ Երկու հատ պիտի ինձ տաք, որտեղ Ֆրանսիա պիտի ուղարկեմ։ Էս մեկ, էս էլ երկու։ Ահա, շնորհակալություն, մի հատ նկարվենք։ Նկարում ենք, ո՞վ է նկարում։ Երեխեք ջան, էսա մի հատ տատիկի հետ նկարվեմ։ Մեր հաղթանակը Նայեք, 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 նայեք։ Շնորհակալ եմ շատ ձեր խոսքերի եւ ձեր աջակցության համար։ Շնորհակալ եմ շատ։ Շատ Եկողներ էլ պիտի լինեն։ Շնորհակալ եմ շատ։ Մի հատ նկարվենք։ Բայց ձեզ չնվիրեմ, նվերներ ունեմ ձեզ։ Էս մեկ։ Էս երկու։ Երեք, չորս, հա, Լեոնարդ, հա, վայ, վայ կներես, հա, մի հատ է, Մի հատ նկարվենք։ հա, հիմա նկարվում ենք, հիմա նկարվում ենք, ո՞վ է նկարում։ Էսա, եղբայր ջան, մի վայրկյան, մի վայրկյան։ Արի այստեղ, արի այստեղ կա։ Հա, ճիշտ է ասում։ Ասեմ, գիտես, ասում, ոնց Փաշինյանն է։ Բարև, եղբայր։ Ինչ անունդ։ Ապրես։ Հաճույքով, հաճույքով։ Լեոնարդ։ Մի հատ ձեռքով բարևեմ ձեզ։ Հաճույքով, եղբայր ջան։ Կարելի է մի հատ նկարվել։ Հա։ Կարելի է մի հատ նկարվել ձեր հետ։ Ես եմ շնորհակալ։ Կարելի է մի հատ Հա, նկարվել եղբայր։ ձեր հետ։ Հա, Ռուբեն ջան։ Էսա մի վայրկյան, Ռուբեն ջան, մի րոպե մի գնա։ Հիմա Լավ է, ես եմ շնորհակալ, նմանապես։ Նմանապես եղբայր։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինձ պատվիրել են, որ 4 հատ տանեմ։ 4 հատ, 1, 2, 3, 4։ Բարև եղբայր։ Վարչապետը Մի հատ նկարվել եմ, էլի։ Մտքը նկարեք։ Հա, դուր նկարեմ, երբ ուզեմ։ Բարև եղբայր։ Այսենց։ Հա, ձեզ բարևել են։ Ում չեմ բարևել։ Ում չեմ բարևել, տղաներ, բարև ձեզ։ Լավ է, կներես, ցավոք տանեմ։ Ձեզ Ոչինչ։ Հաճույքով, եղբայր։ Էս չեղավ։ Հələ մի հատ տեսնեմ, էլի կարող է։ Հա, չէ, նորմալ է։ Էս մյուս խմբի հետ։ Վայ, վայ։ Բարև ձեզ։ Հա, էսա մի վայրկյան, մի վայրկյան, էսա քեզ հետ էլ կնկարեմ։ Խնդրեմ, եղբայր, խնդրեմ։ Զգուշ։ Ահա, քո անունն ինչ էր։ Արեգ։ Ապրես, Արեգ ջան։ Այ սենց կկպցնեմ։ Լեոնարդ։ Ո՞վ է թոռը։ Ճիշտ ասում, շատ երիտասարդ տեսք ունեք պապիկ լինելու համար։ Վայ, Էսա, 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 էսա։ Կներեք, մի հատ իմ տղուս հետ էլ է նկարեմ ձեզ։ Հաճույքով, հաճույքով։ Ահա։ Դե նայ ինձ, Արեգ ջան։ Եղավ, շատ շնորհակալություն ձեզ։ Վայ, վայ։ Էս ինչ հետաքրքիր տղա է։ Էս մի հատ կպցնեմ ստեղ։ Չէ, այստեղ։ Էս էլ քեզ թախվածք։ Շատ ապրեք։ Բարև ձեզ։ Ձեզ։ Բարև եղբայր։ Էս ձեզ։ Բարև եղբայր։ Էս էլ ձեզ։ Այ, նկարվենք, արի։ Շատ կարանք նկարվել։ Իհարկե, եղբայր։ Իհարկե։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Բարև։ Հաճույքով։ Ձեզ նվիրել եմ քարտեզ։ Հիմա այստեղից կփակցնեմ։ Շնորհակալություն։ Մերսի շատ։ Լավ է։ Հաճույքով, եղբայր, հաճույքով։ Տվեք հեռախոսը, թող նկարեն։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, բարև ձեզ։ Ոնց եք, լավ եք։ Հայ դուք։ Մի րոպե, մի Դրա համար եկա։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Շնորհակալ եմ, դուք։ Շնորհակալություն, 2021 Քարտեզը ձեզ։ Ինձ օգնեցիք մի հատ լավ հարցում։ Հա։ Վերների հա։ Ուրախ եմ։ Այն։ Այստեղ մի հատ նամակ է ձեր անձնական էջին գրել էի, նո պատասխան ուշ եկավ, եթե կարելի է փոխանցեմ, սա իմ տեսլականն է մեր հայրենիքի հզորացման գործում, եթե կարելի է։ Մեկ էլ ուզում եմ անձնական ամանդ ունենամ, եթե թույլ կտաք հանդիպում ձեր հետ։ Եղբայր, որ ճիշտն ասեմ, հիմա ինձ հետ հանդիպումը իրատեսական չի առաջիկա ամիսներին։ Թող լինի մյուս ամիսներին, երբ կասեք այդ ժամանակ։ Բարև ձեզ, կարելի է ձեզ լայվով եմ եկել, որ ձեզ գտնեմ միանգամից։ Շատ շնորհակալություն ձեզ։ Ոայ, շատ Ես ձեզ։ Շատ շնորհակալ եմ։ Ես հոգով սրտով Հայաստանում։ Ես 35 տարի ապրել եմ Ռուսաստանում, 2 տարի է ձեր գծով եկել ենք Հայաստան։ Ես շատ գոհ եմ, որ եկել եմ ու ես շատ եմ ցանկանում, որ դուք միշտ այսենց լավ ապրենք, շատ ուրախ եմ ու ձեր համար շատ ուրախ եմ։ Ու այնքան երջանիկ եմ, որ այսօր ես ձեզ տեսա, դա իմ երջանկությունն է։ Իմ ընտանիքը բոլորը նայում է հիմա ձեզ։ Ուրախ եմ, բարևում ենք ընտանիքը։ Եթե խնդրեմ, մի հատ էլ ամուսնուս, շատ մի հատ էլ որ աղբորս։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես ցավում եմ։ Ես ձեր հետ եմ, մենք բոլոր ընտանիքով ձեր հետ ենք։ Շնորհակալ եմ։ Եթե հնարավոր է ձեր ժամանակով ոնց ասենք։ Հա, եղբայր, ուղղակի չեմ կարող խոստանալ էլի, որովհետև իրատեսական չի, բայց կոնտակտ, հա, կհանդիպենք։ Պարոն վարչապետ, ես մի հատ հարց ունեի ձեզ էլի։ Համեցեք։ Ճիշտ ասած, ես 17 տարվա սպա եմ։ Ահա։ Հիմա ծառայում եք։ Ես հիմա չեմ ծառայում, ես այս կողքից խնդրի պատճառով զորացրվել եմ։ Ահա։ Հա, այս ամսի 26-ին արտաքսվել եմ Գերմանիայից։ Հիմա իմ թոշակի հետ կապված, ասենք, խնդիրներ կա։ Ես սոցիալ նախարարին էի ուզում մոտենալ, դիմում ներկայացրել եմ, բայց առ այսօր պատասխան չկա։ Ուզում եմ ուղղակի ՊՆ-ի, թե սոցիալ։ Չէ, ձեր սոցիալ Պարոն առողջ աշխատանք եւ սոցիալական հարցերի նախարարը այստեղ է։ Ներկայացրել եմ, բայց տեսաք նոր նախարարին։ Էս ձեզ նվիրեմ։ Մի հատ Թորոսյանը ուր է։ Ասում են 3 ամիս չես կարող վերականգնել։ Նախարարը ստեղ է, էլի։ Հա, դրա համար ուզեցա շնորհակալություն։ Նախար պարոն Գաբրիելյան, մի հատ կազմակերպեք։ Լավ եք, դուք ո՞նց եք։ Պարոն Փաշինյան, մի երեք հատ տակ ընտանիքով չեն կարծել ընտանիք։ Հա, եղբայր։ Ապրեք շատ։ Էս էլ Պարոն Փաշինյան, կարող նկարվենք։ Իհարկե։ Բա ով է նկարում։ Իրար հետ եք դուք։ Ապրեք շատ։ Բարև Փաշինյան։ Ոնց եք։ Շատ շնորհակալ Ամերիկայից եմ ես։ Ուրախ եմ։ Շատ ուրախ եմ, որ ձեզ հանդիպում եմ ստեղ։ Ես էլ եմ։ Ուրեմն 2004 թվականին ես Երևանում հող եմ առել 200,000 դոլար։ Ի օգնություն իմ հայրենիքից։ Շատ լավ։ Ու մինչև այսօրս էլ ամեն տարի ես ներկայ եմ էլի Հայաստանում, գույքահարկը լրիվ մուծած, ամեն ինչը։ Շատ լավ է։ Ու 2004-ին եկել եմ գույքահարկը, որ մուծեմ, ինձ ասեցին, որ հողը դատարվեր է։ Երբ? 2000? 2004-ին։ 4-ին, 24-ին, 2024-ին նոր տարվա։ Արդեն 20 տարի։ Հողը ձերը չի։ Որտեղ է հողը։ Զարյան, Զարյան, Նայիրի Այդ որտեղ է։ Հանդիպող շենքի անմիջապես Պարսկաստան դեսպանատան էս մե այ մայթը Բայց ոնց կարա տենց բան լինի։ Դուք սեփականության վկայական ունեք։ Այո, էսա սեփականության վկայական, լրիվ գույքահարկերը մուծած։ Մեր տարի կեսը Մի րոպե, կարող է ինչ որտեղ վարկ եք ունեցել, չեք վճարել։ Բայց բա ոնց կարա տենց Ես 5 հատ հող ունեմ այստեղ, ամեն տարի ներկայ եմ էլի գույքահարկը։ Հələ կոնկրետ ինձ այդ հողի վկայականը։ Այս ուրի մյուս հողերինը պետք չի։ Էս օրիգինալ է։ Այո։ Է, չէ, չեղավ, կոպիա, կոպիան էիք մի հատ։ Կոպին էլ ունեմ։ Կոպին սրա կոպին։ Այս նամակը գրել եմ, բայց Այս վկայականի համարը գրած է, այս Այո, ամեն ինչը գրած է, փաստաբաններս նամակ, 3 անգամ էլ ձեր Պարոն Թովմասյան, կադաստրի կոմիտեի նախագահին եմ դիմում, մի հատ խնդրում եմ պարզել։ Մի հատ կոդը ասենք ավելի լավ է։ Ուր է կոդը, որտեղ է գրել։ 15 64 44 3 վկայականը։ 15 64 44 3 156 44 43 Սուրեն Թովմասյանին թող դիտողներից մեկը լուր տա, որ ուղերձ կա իր համար։ Մի հատ հասկանանք ինչ ա տեղի ունեցել։ Այս նամակն էլ Տիկին Դավոյան։ Այս նամակն է, ես ուղիղ եթերում պարոն Թովմասյանին մի դիմեցի, որ պարզաբանին այդ հարցը։ Տարօրինակ բան եք ասում։ Այո, շատ բոլորն էլ զարմանում են, բայց ասում են հաճույքով։ Շատ տարօրինակ բան եք ասում։ Նկարվենք։ Հա։ Ասենք տենց բան պետք է ոչ որ չի հավատում, բայց արդեն որ իմանում են Սփյուռքի հայը հավատալու բան չեք ասում։ Բայց կպարզենք իհարկե։ Շատ շնորհակալ եմ։ Մեր հույսն էլ դուք եք, որ Հայաստանի Շնորհակալ եմ։ Որտեղ ամենը ձեզ սիրում են եւ հարգում։ Շատ պինդ, ասեմ Հայաստանի Հանրապետությունից կտենա։ Հա, այդ ով ասում։ Մեջքի խնդիր չկա, եթե օրինական չի, մեջ չի կարա։ Օրինական է, թե օրինական չի։ Այդ բառապաշարից պետք է ընդհանրապես հրաժարվել։ Բարև եղբայր։ Շնորհակալ եմ։ Հա։ Մի հատ իսկական շատ տարօրինակ պատմություն են, էլի պատմում։ Բարոյ ջան, մատ քարտեզը։ Չեմ ապրում, ուրեմն Ամերիկա եմ ապրում, էս էլ Կարո հեռախոսի համար Էս ձեզ եւ քարտեզը այսենց։ Արի, արի նկարվենք, արի նկարվենք։ Բայց ունեք հեռախոս դուք։ Հա։ Բա դու չես ուզում, դու նկարվել ես արդեն։ Բա չես ուզում նկարվել։ Իրար հետ չես։ Դե ոչինչ, արի քարտեզ քեզ նվիրեմ եւ թխվածք նվիրեմ, նկարն էլ ուղիղ եթերից կկտրես կվերցնես, այ ընդենա, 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 ընդենա։ Ահա, էս էլ սենց։ Փաշինյանը ինձ կնվիրեք։ Հաճույքով, եղբայր։ Փաշինյանն Հաջան, ասա։ Ձեզ ցանկանում եմ տեղեկացնել Հայաստանի Հանրապետությունը միլիարդավոր չվճարվող հարկերի սոց փաթեթի շրջանակներում տրամադրվող գումարների։ Ես տենց տեղեր փնտրում եմ, որտեղից հարկեր։ Փաթեթը բերել եմ, եթե թույլ կտաք։ Հələ նայեմ, հետա մի րոպե։ Սենց բաներ լսում ենք, բայց եթե արժեքավոր տեղեկություն լինի, ավելի։ Շատ կարևոր, ես ինքս Հեռախոսի համար կա։ Իհարկե, չէ, կարող եմ տրամադրել մեջտեղ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես բուժվողուհի եմ։ Ուրախ եմ շատ։ Ստեղ եք ապրում։ 26 տարի։ Մի վայրկյան նկարվեմ։ Սամվել, հիշում եք։ Ո՞ւմ։ Սամվել։ Վայ, Սամվել ջան, բարև։ Լավ ես, եղբայր։ Ազատ վաղուց չէի տեսել։ Բարև ձեզ։ 26 տարի ապրում եմ այստեղ։ Ուրախ եմ շատ։ Անդադ երբ եմ հանդիպելու, երբ եմ հանդիպելու։ Ոչ մեկը չի վերցնի մի մետր Հայաստանում։ Հետ եմ ուզում, հետ եմ ուզում։ Ձեզ շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Ուզում եի ձեզ տեսնել։ Սամվել ջան, ես էլ քեզ։ Լավ ես, եղբայր։ Ուրախ եմ, շատ շնորհակալ եմ։ Նկարվենք։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ շատ։ Բարև եղբայր։ Բարև։ Էս վերցրու։ Լավ եղբայր։ Էս իմ փակցնեմ իմ ձեռքով, հա։ Ահա։ Մի րոպե, մի րոպե քարտեզ էլ փակցնեմ։ Այստեղ շատ հարմար է։ Ահա։ Ինչ էր անունդ։ Դավիթ։ Ինչ ես անում, Դավիթ ջան։ Ինչ սպորտով։ Բոքսը։ Օ, ապրես։ Շատ ապրես։ Բարև եղբայր, ոնց եք։ Շնորհակալություն։ Նվիրեմ ձեզ մեր քարտեզը։ Անպայման, բա դրա համար եմ եկել։ Եթե կարելի է մի հատ էլ նվիրեք։ Մի հատ էլ իհարկե, մի հատ էլ նվիրեմ, եղբայր։ Նկարեք էլի մի հատ, ում խնդրեմ։ Լավ, շնորհակալություն ամեն ինչի համար։ Բարև ձեզ, եղբայր։ Նվիրեմ ձեզ։ Հա, նկարվենք ուղղակի։ Բարև եղբայր։ Շատ լավ։ Մերսի։ Բարև ձեզ։ Ուրախ եմ։ Շատ ծանոթ է ձեր դեմքը։ Մարտակերտում ենք իրար հետ։ Հա, ուրախ եմ, ուրախ եմ, եղբայր։ Ոչինչ, դուք ոնց եք, նվիրեմ ձեզ մեր քարտեզից։ Ինչ ունեք ասելու, ասեք։ Ես ուզում եմ ասեմ, որ առողջ լես, կարողանաս երկիրը ինքն ղեկավարես, որ սաղը գոհ մնա։ Ձեզնից է կախված։ Իրարով նոր բանում Գագարինում ենք, թե Սևանում ենք, տենց խոսակցություն տեղի ունեցավ, որ ձեր գործերը կախված է մեզնից, մեր գործերը կախված է ձեզնից։ Ճիշտ է։ Էսա, կամաց-կամաց պետքա գնանք առաջ, կարևորը որ իրար հետ ելնենք, այս մթնոլորտը պահվի, խոսակցությունը տեղի ունենա։ Մենք գիտենք, որ բազմաթիվ թերություններ կան, բայց էլի ասում եմ, աշխարհի տենց երկիր չկա, որ Առանց թերի մարդ չկա։ Այո, այո։ Կարևորն է նա, որ ազնիվ լինենք, ուղիղ լինենք, մեր գործին նվիրված լինենք։ Առողջ ես։ Շնորհակալ եմ շատ։ Երկիրը ղեկավարել։ Չէ, բան չեմ ասել։ Դեռ ժամանակ ունենք, բարև ձեզ եղբայր։ Փակցնեմ իմ ձեռքով։ Ես մեզ ուրիշ մարդ ա տվել, դուք էլ տվեք։ Երկրորդը կփակցենք, չէ, ոչ մի խնդիր։ Ես էլ դուք կնվիրեք ուրիշ։ Լավ, դուք լավ եք, եղբայր։ Ուրախ եմ շատ։ Հա ջան, բարև ձեզ։ Սենց հարց ունեմ։ Համեցեք։ Հողերի հետ կապված։ Որտեղ։ Որ համայնքում։ Կամարիս համայնքում։ Ահա։ Աբովյան խոշորացվածի մեջ, հա։ Ահա։ Սա հողերը շեղված է, որ չափագրում ենք անում, ոնց որ մեկը մեկի տան Գիտեմ, եղբայր, գիտեմ, մենք հիմա ծրագիր ենք անում, որ կադաստրային քարտեզները ուղղելու։ Հա, էլի խնդրանքս այդ գիտեք ինչ, ամբողջ հանրապետությունում այդ պրոբլեմը կա։ Հանրապետությունում գիտեմ, այդ խնդիրը առկա է։ Բայց գիտեք, մենք տես տեղամասեր կա, որտեղ, ասենք, օրինակ, պատկերացրեք, 1000 քառակուսի մետր է, հստակ 1000 քառակուսի մետր հող կա, պատկերավոր ասած, բայց ասենք 3 հատ 400 քառակուսի մետրանոց վկայական է տրված։ Հիմա մենք քարտեզը ուղղենք, լավ, բայց այդ տարածքում հողը 1000 մետր է։ Ստեղ գալիս է շատ դեպքերում հարևաններով իրար հետ պետքա կոմպրոմիս գտնեն, որովհետև կողքը հող չկա, որ մենք Ես ձեզ հասկացա։ Մեր պատկերացրիք, մեր մոտ որ կա խնդիրը, որ առկա է, բոլորինս հավասարաչափ է այդ խնդիրը առկա։ Եթե այսինքն, բայց կարա ուղղելու արդյունքում ամեն մեկին հետ մի պակասում, հա, մի քիչ։ Չէ, ոչ մեկինս չի պակասում։ Հա, դե դեպքում իր տեղը։ Դե ուրեմն ձեր դեպքում խնդիր չկա։ Կներեք, պարոն վարչապետ, ես դիմում եմ կադաստր, կադաստրը ուղղորդում է համայնքապետարան։ Չէ, համայնքը որովհետև պետք է հաստատի, կադաստրը ընդամենը դե յուրե ֆիքսում է համայնքի տված բանը։ Համայնքը պետք է տեղեկանք տա, կադաստրն էլ ասի, քանի որ որովհետև կադաստրը ինքը չի կարա, դա համայնքային իրավասության հարց է։ Կադաստրը հողաշինարար եւ այլն պետք է չափեն, կադաստրը իրավունքը գրանցող մարմինն է։ Այսինքն, եթե իրա տակ, իրա թղթերի տակ հիմքերը չլինեն, ինքը չի կարա դա անի, որովհետև վաղը մյուս օրը կգան իրան կասեն, «Էս դու ինչ հիմքով ես էս արել»։ Դրա համար պրոցեսը պետք է սկսել համայնքից։ Համայնքը պետք է գրի, որ սենց պրոբլեմ է, ես ճանաչում եմ, ընդունում եմ, որ ճիշտ գծերը էս է, կադաստրի հետ էլ աշխատեն եւ գան գրանցեն։ Այսինքն համայնքից պետք է նախաձեռնությունը գնա։ Ճիշտ է անում, որ կադաստրը ուղղորդում է։ Դե համայնքն էլ ուղղորդում է լրիվ ուրիշ տեղ։ Ուր է ուղղորդում համայնքը։ Գյուղապետարանն է ուղղորդում։ Պատկերացրիք, չէ՞։ Այդ հարցը իրա լուծումը ստանա ոչ մեկի։ Հետո պարոն Թովմասյան, ես էլի այսօր երկրորդ անգամ կադաստրի կոմիտեի ղեկավարին եմ դիմում, որովհետև արդեն որ երրորդ համայնքում այս հարցը բարձրացնում են, ես էլ ասում եմ, որ մենք կադաստրային քարտեզները ուղղելուն ուղղված գործընթաց ենք անում, տարբեր իրավիճակներ կա։ Ես խնդրում եմ, որ առաջիկա մեր հանդիպումներից մեկում դուք այդ հարցը մի հատ ասեք էլի, կամ եթե երկուշաբթի խոսենք, ասեք ուր ենք հասել այդ թեմայով, լավ կլինի, որովհետև ինչքան հասկանում եմ, ահագին շատ մարդու հետ կապված խնդիր է։ Չենք կարող մի հարևան հետ կոմպրոմիսի գնանք, գեոդեզիա բերում ենք, անում ենք, ընկնում է իմ վառոտս, մնում է հարևանի փաստացիով, բայց մեկը նորմալ է, ճիշտ է։ Բայց մեկը հարևաններով պետք է նաև իրար հետ համագործակցեք եւ կադաստրի հետ, Բոլորը կողմ կլինեն դրանից թվում է, որ բոլորի հողերը ուղղվի։ Այո, այո, որովհետև վաղը մյուս օրը այդ տան վրա բան անել կա, եթե գյուղատնտե շատ հարցեր էլ չեմ ասում, վաճառել կա, չգիտեմ, վարկ վերցնել կա եւ այլն եւ այլն, այդ կարևոր է, մենք հասկանում ենք։ Շատ շնորհակալ կլինեմ։ Մերսի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Քարտեզը ուղղենք։ Այո, երկու խոսք եմ ուզում ասել։ Ուղղակի շատ հպարտ ենք ձեզնով, ձեր վարած քաղաքականությամբ եւ ձեր հոգատարությամբ ժողովրդի հանդեպ։ Ես շնորհակալ եմ։ Այսպես շարունակեք, մենք ձեզ Ես էլ ձեր հոգատարությամբ եմ շատ տպավորված, ես էլ ձեր հոգատարությամբ եմ շատ հուզված, որովհետև այս հանդիպումները, շրջագայությունները շատ մեծ ուժ են տալիս եւ շատ մեծ էներգիա են տալիս։ Ես ուզում եմ բոլորիդ եւ բոլոր մեր քաղաքացիներին, ում այս ընթացքում հանդիպել ենք, որովհետև հավատացեք, շատ մեծ ուժ եք տալիս մեզ ձեր վերաբերմունքով եւ շնորհակալ եմ դրա համար։ Եկել եմ ասեմ ձեզ շնորհակալություն։ Որտեղից վազում եմ, որ ձեզ գտնեմ։ Հեշտ կտաք։ Չէ, որտեղից վազում եմ։ Բայց հեշտ կտաք։ Հա, ես գիտեմ, ես ձեզ զգում եմ։ Պարոն Փաշինյան, շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ խաղաղության համար, այս հարատև խաղաղության համար։ Անչափ շնորհակալ եմ։ Այն առաջի օրվան, երբ որ դուք ես իշխանության գլուխ եք, ես ձեզ հետ եմ։ Ամեն պահ, ամեն վայրկյան, ձեր ամեն քայլը հետևում եմ ձեզ։ Աստված այնքան ուժ ու կարողություն կա, այս հարատև խաղաղություն, որ դուք մեզ տվել եք, Դեռ պետք է աշխատենք, որպեսզի ամեն մեկս մեր տեղում։ Ուզում եմ, խնդրեմ հիշենք, որ խաղաղությունը միշտ երեխաների հետ եմ օրինակ բերում։ Այդ խաղաղությունը դեռ մի տարեկան չկա, մի տարեկան դեռ չկա։ Բայց հազար ներողություն, որ ձեզ ընդհատելու համար, այդ օրինակն եմ բերում։ Միշտ ասում եմ, որովհետև կա այդ բանավեճը, խաղաղություն կա, թե խաղաղություն չկա։ Ասում եմ, տեսեք, երեխան որ ծնվում է, երեխան կա։ Ոչ մեկ չի կարող ժխտել, բայց երեխան երբ որ ծնվում է, եթե իրան խնամք չտարվի, գուրգուրել, փայփայել, առանց խնամքի երեխան չէ, խաղաղությունը մեր համատեղ երեխան է, եւ մենք պետքա խաղաղությանը խնամք տանենք, որպեսզի նա մեծանա, ամրանա եւ տենց սերնդը։ Դուք դա կարող եք։ Մեր սիրով, մեր աջակցությամբ։ Ձեզ հետ միաս, առանց ձեզ, իմիջիայլոց, ես այդ բանը կա, այդ բանավեճն էլ կա, չէ՞։ Մեր որոշ գործընկերներ շրջանառության մեջ են դնում թույլ առաջնորդ, ուժեղ առաջնորդ եւ այլն։ Չէ, ես ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Ինձ համար քաղաքական գործչի եւ առավել եւս պաշտոնյայի ուժը լեգիտիմության մեջ է։ Ես ուրիշ ուժ չեմ պատկերացնում։ Լեգիտիմություն։ Եթե լեգիտիմ ես, ուժեղ ես անսահման։ Եթե լեգիտիմ չես, ինչ ուզում ես արա, չի կարա ոչ լեգիտիմ որևէ մեկը լինի ուժեղ։ Եվ ընդհակառակը լեգիտիմ մեկը այնքան է ուժեղանում։ Եթե հակառակ ձեր աչքի առաջ ա եղել, այսքան բանի մեջով անցել ենք, ո՞նց ենք անցել, ո՞նց էր հնարավոր անցնել, բայց ձեր աջակցությամբ, առանց ձեզ ես չէի կարող։ Մեր աջակցությունը։ Ես ինքս պատմագետ աշխարհագետ եմ, ասում Տեր Աստված, մի օր ես այս Հայաստանից ունենամ, փայփայեմ իրան, շատ շնորհակալ եմ, սա իմ կյանքիս ամենամեծ նվերն է։ Աստված ձեզ ուժ տա, կարողություն տա, անսահման եմ սիրում ձեզ։ Աշխարհում ում դավաճանեմ, ձեզ չեմ դավաճանում։ Աստված ուժ տա ձեզ, շատ շնորհակալ եմ, ձեզ էլ շնորհակալ։ Քեզ չտվեցի, չէ՞, քարտեզ։ Ահա։ Քարտեզ, նկարվենք։ Այս սելֆին ամենալավ նկարն է։ Բայց եղավ նկար։ Հա։ Բարև եղբայր։ Քարտեզ նվիրեմ քեզ։ Մի րոպե, բայց թխվածք տվել եմ քեզ։ Բաբա։ Հա, հա։ Կարելի նկարել։ Հա, ով է նկարում։ Նարի ջան, ես կողմն եմ։ Մի րոպե, բայց Նարեին էլ քարտեզ էլ տամ, թխվածք էլ նոր։ Մի քիչ բարձրացրու, գլուխդ բարձրացրու։ Ահա։ Էս էլ թխվածք նկարվեցիք, դե դուք, ահա։ Հիմա դու ես նկարվում։ Թխվածք, թխվածք։ Ահա։ Ինչ անունդ։ Լիա։ Ինչ։ Լիա։ Շատ ա։ Իջևանցի է ու իմ թոռն է։ Ես Բյուրեղավանից եկել եմ, որ իրար հետ կպարվենք։ Շնորհակալ։ Բարև եղբայր։ Լավ ես։ Խնդրեմ, կարող եք մեկ էլ իմ քեռին տաք։ Հա, իհարկե, եղբայր։ Էս էլ քեռի համար։ Ահա, կփոխանցես քեռին։ Մի րոպե, բայց քեզ համար եւս մի բան ունենք։ Էրիկ ջան, լավ ես։ Այսպես։ Ահա, Էրիկ ջան։ Ռապանի մանկատնից ենք բերել։ Լավ, Էրիկ ջան, լավ ես։ Լավ ես։ Էս կոտրված է։ Պարոն Փաշինյան ջան, բարի գալուստ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Ես եմ շնորհակալ։ Ձեզ քարտեզ նվիրեմ։ Ապրեք շատ։ Ես եմ շնորհակալ ձեզնից։ Բարև եղբայր։ Հա, իհարկե։ Մի վայրկյան ներողություն։ Հաճույքով, էսա հենց հիմա։ Եղա՞վ։ Մերսի շատ։ Լավ է։ Թույլ տվեք ձեզ գրկեմ։ Հաճույքով, հաճույքով։ Ես ուզում եմ ձեզ շատ-շատ մեծ շնորհակալություն ասեմ շատ մարդկանց կողմից, այս խաղաղ երկնքի համար, ձեր ամբողջ թիմին շնորհակալություն եւ ձեր տառապյալ օրերի Այն ինչ դուք գիտեք, այն ինչ դուք եք արել, մենակ դուք գիտեք։ Ես շնորհակալ եմ այս խաղաղ օրերի համար, իմ զինվորի կուշտ լինելու համար, այս թոշակառուների բժշկական ապահովագրության համար, այս ռազմական արդյունաբերության համար, Պապիկյանին շնորհակալ եմ, բյուջեն ինչքան եք շատացրել, ամեն ինչի համար շնորհակալ եմ։ Աշխարհի վրա եթե կա երկիր, որտեղ մարդ կարա լիաթոք հանգիստ լավ ապրի, այդ Հայաստանն է 18 թվից հետո։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Մենք գերության մեջ ենք եղել, մենք ստրուկ ենք եղել, իսկ դուք մեր շղթաները ազատել եք։ Բոլորիցդ շնորհակալ եմ։ Սա Խուդացյանից, Թորոսյան, բոլորիցդ շնորհակալ ենք, ժողովուրդ ջան։ Մենք ձեր թիկունքին ենք, դուք մեր, մենք պետքա մեր անկախ ինքնիշխան հզոր Հայաստանը այս պատերազմից հանենք ու հավերժի ճամփորդ իմ երկիրը։ Շնորհակալ եմ։ Ձեզ առողջություն եմ ցանկանում։ Մի հատ էլ նկարվենք։ Ով կնկարի։ Ռիմ, նկարել ես։ Ձեր հեռախոսը կա։ Ռիմայի մոտ է, այ ինքը մեզ նկարում։ Մի հատ էլ եկեք սրտիկ անենք, էլի մեր պատմական սրտիկը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հպարտ եմ, որ ձեր նման ղեկավար ունեմ։ Շնորհակալ եմ շատ։ Տես, քարտեզը քեզ, թխվածքն էլ քեզ, նկարվենք։ Հա, այ սենց պահի, այ սա սենց պահի։ Հա։ Շնորհակալ եմ շատ։ Շատ լավ։ Ես եմ շնորհակալ։ Մի րոպե ձեզ էլ նվիրենք քարտեզ։ Շնորհակալ եմ, քարտեզ կտաք։ Հաճույքով։ Փորձեմ հագցնել։ Աստեղ մի հատ նկարի էլի։ Շնորհակալ եմ։ Հաջա։ Պարոն Փաշինյան, Հաջա։ նկարվենք։ Հաճույքով։ Մի րոպե քարտեզ նվիրեմ։ Պարոն Փաշինյան, կտաք։ Հաջա։ Հա, իհարկե։ Ես պատերազմի մասնակից եմ էլի։ Եղբայր, էսա, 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 մի վայրկյան, մի վայրկյան։ Հա, այո, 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 այո։ Արման ջան, մի քիչ սենց է։ Զգուշ։ Եղավ, մի հատ էլ նկարի, որ համոզվենք, որ Բայց Փաշինյան ջան, դուխով։ Էս կողմը, էս շատ հաստ է, այս սենց։ Է, մի րոպե, էս էլ մյուս խմբի։ Հա, թողեք։ Մի րոպե, ինչ որ լավը չէր էլի։ Մի այս։ Էդ ի՞նչ է։ Պարոն Փաշինյան, մի կարևոր մի բան։ Պատերազմի մասնակից եմ, դուք անվել են դիմակ չկրելու համար դուք անվել եք 30։ Չեք համաներում չեք անի, դուք անվել։ Դիմակ չկրելու համար։ Էդ ո՞ր թվին, 20 թվին։ Մինչև հիմի այդ բանը կա։ Չէ, հա։ 32 հատ եմ, որպես պատերազմ մասնակից։ Ինչքան են տուգանել ձեզ։ 3 անգամ 30,000 պոլիս։ Այդ տուգանքները մինչև հիմի կա։ Դե նախընտրական շրջանը։ Դուք ինձ ճիշտ հասկացեք, որ տուգանվել եմ, Դե էլի ճիշտ հասկացա։ Հա, ուղղակի որ պատերազմ մասնակից եք, ասեք։ Եղբայր, հիմա չեմ կարող, օրենսդրությունը մեզ արգելում է նյութական խոստումներ տալ, բայց չէի պատկերացնի, որ մինչև հիմա Ձեզ առողջություն, բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ, ես էլ Շնորհակալ եմ ձեր ամեն մի աշխատանքների համար, ձեզ չգիտեմ, Աստծո օրհնությունը թող ձեր վրա լինի։ Շնորհակալ եմ Ձեր թիմի վրա։ Մի հատ էլ կարելի է։ Շնորհակալ եմ։ Բայց ձեր բաճկոնը հաստ չի կպնի, ես խնդրում եմ վերցրեք։ Ահա, ձեր բաճկոնն էլ է հաստ չի կպնի։ Մենք շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Ձեզ քաջ առողջություն, առողջություն, առողջ։ Հետո մնաց ամեն ինչի համար։ Շնորհակալ եմ շատ։ Մի րոպե։ Կարելի է։ Կարելի է նկարվել։ Իհարկե, իհարկե կարելի։ Միշտ սենց դուխով։ Հիմա ես Ոչինչ, ոչինչ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ես как раз տորնիկիս էլ պետքա տամ։ Բայց չենք նկարվում։ Նկարվելու ենք։ Նկարվեք, ես իմ մոտ կդնեմ, դուք կվերցնեք։ Լավ, լավ։ Շնորհակալություն։ Լավ եղեք։ Շատ ուրախ ենք, որ ձեզ հանդիպեցինք։ Ես էլ, ես էլ, ես էլ, ես էլ եմ շատ ուրախ։ Մի րոպե։ Պարոն Փաշինյանի Համեցեք։ համար։ Ինչքան է ձեր վարկի մայր գումարը։ Պարոն, ես խնդիր ունեմ ամուսինս էլ ու ինքը կամավոր է, բայց մեր սոցապը մերժել է։ Կամավոր ինչ իմաստով կա։ Կամավոր գնա սահմաններ էլի ինքը, բայց ինքը խնդիր ունի սրտի։ Ինչ խնդիր։ Սրտի անոթի խնդիր։ Բա ոնց կտանեն իրան։ Բայց այդպես ինքը կամավոր է ինքը գնում։ Չէ, բա մի բան կլինի, խնդրի առաջ կկանգնի։ Բայց ինքը ասում է իմ սահմանն է, չէ՞ որ պետք է սահման։ Ինչ եք ակնկալում, ասեք, ինչ եք ակնկալում, որ անենք։ Ակնկալում ինձ որ ես թեկուզ ինչ որ մի բանով աջակցեք այդ վարկերի, թեկուզ մայր։ Բայց գիտեք, հիմա նախընտրական շրջանը առավել եւս հիմա մենք չենք կարող նյութական բնույթի որևէ խոսք։ Դա օրենքը արգելում է։ Խնդիր չկա։ Բայց մենք հենց անհուսալի վարկերի ծրագիրը արել ենք հենց ձեզ նման մարդկանց։ Մայր գումարը մեծ ա եղել երևի, հա, 1 միլիոնից մեծ ա մայր գումարը, որովհետև ծրագիրը մինչև 1 միլիոն մայր գումարի համար ա։ Հետագայի համար չգիտենք, տեսնենք ոնց կաշխատի այդ ծրագիրը, գուցե մտածենք ուրիշ բան։ Բայց այս պահին կներեք, ոչ մի նյութական խոստում չեմ կարող։ Ուղղակի առողջական խնդիրների դեպքում էլ էլի խնդիրներ էլ ունի, բայց ինքը էլի կամավոր գնում է։ Շատ լավ, շատ լավ։ Առողջության հետ կապված Տիկին Ավանեսյանը այստեղ առողջապահության նախարարն է, խոսեք, այն ինչ որ օրենսդրությունը թույլ տա։ Նկարվենք, եղբայր, ով է նկարում։ Երեխեք, երեխեք, բայց արդեն 10 րոպեից պետքա գնանք։ Կարանք կազմակերպենք, արագ անենք։ Բարև եղբայր։ Հա, երեխեք, գիտեք ինչ արեք, հեռախոսները բացեք ֆոտոապարատը, որ ժամանակ դրա վրա չծախսենք, որովհետև արդեն 10 րոպեից, ճիշտ եմ ասում, հա? 10 րոպեից մեր ժամանակ, ամենաուշը 10 րոպեից պետքա շարժվենք։ Երեխեք ջան, եկեք, եկեք, բայց բանը, հեռախոսները բացած, ֆոտոն բացած։ Ես նկարվում եմ։ Եկեք, իրոք մի քիչ տարածք բացենք։ Սպասեք։ Եկեք սենց ենք անում, նկարվողը սենց է դուրս գալիս, այն կողմից գալիս են նկարվելու, ով նկարվեց դուրս է գալիս։ Ահա, սենց։ Բարև եղբայր։ Եկեք, արի եղբայրս։ Էս քեզ, այ էս էլ սենց։ Ուրա կա հեռախոս, նկարվում ես, դու հեռախոսը բացել ես։ Ով նկարեցիք։ Օ, ինք իրանով է նկար։ Տատիկ ջան, հա, վերջ, գնացիր։ Ուղիղ եթերից։ Կքարտես տուր։ Նկարվեց, նորմալ եղավ։ Էս կողմով դե դուրս եկեք։ Էս կողմով, էս կողմով։ Եկեք, երեխեք, եկեք, եկեք, եկեք։ Ով է նկարում ինքը։ Էս կողմ, հա։ Էս դու կկպցնես։ Հա, մի րոպե, էս չէ, մի հատ ուրիշ։ Էս չի կպնի հաստատ։ Արի։ Նկարեմ։ Չէ, Բացած է ֆոտոն։ Դե բա բացեք, Ժորժ ջան, ֆոտոն բացած մոտեցեք, որ ժամանակ քիչ կորցնենք։ Շատ ապրեք։ Բարև ձեզ։ Սելֆին իհարկե ամենահարմարն է։ Եղա՞։ Լավ է։ Բարև եղբայր։ Մենք վարչապետից նկարներից ունենք, մի Հա։ հատ ասենք։ Լավ էր վարչապետ դուր եկավ ձեզ։ Ընտիր։ Իսկապես։ Անհամբեր սպասում էինք, եւ որ ասացի Աբովյանում ձեզ սպասում ենք։ Եթե իմանանք պահանջարկ կա, Աբովյանում էլ կանենք։ Միշտ կա։ Ուրախ եմ։ 7 թվից ձեզ հետ ենք, դատին հետն ենք, վերջը դուրս գալը հետն ենք։ Շնորհակալ, Ձեզ բարև մեծ եղբայր, բարև։ Հիշում եմ ձեզ, հա, ժամանակներից։ Առաջին անգամ բան Մի րոպե, ձեզ քարտեզ տվել ենք։ Էս մի հատ։ Ունեմ, ունեմ։ Հավայ, էս էլի։ Կա, կա, ունեմ։ Կա, կա։ Ով է նկարում բա ձեզ։ Բարև ձեզ, եղբայր։ Նկարում եք։ Всё։ Բարև։ Էս կողմով դուրս եկեք, հա, կամ այն կողմով։ Այսենց, այսենց։ Փաշինյան ջան, Հա ջան։ Մեր Աբովյան քաղաքը Բաբայան Էդվարդ հոյակապ աշխատում է։ Ես ուղղակի ձեզ որպես վարչապետ դիմում եմ այդ հարցով, ասում եմ, ինքը շատ մարդկային ձևով Բայց մենք համագործակցում ենք, չէ՞։ Շատ լավ կառավարության հետ աշխատում է պարոն Բաբայանը։ Մենք 4-ը Այս բանը, այս նախագիծը պետական ծրագրով պետական երբ կավարտենք, բայց ինքը մեծ ծրագիր է, չէ՞։ Ինչքան ունեցել ենք 4-ը անկախությունից հետո նախագահ, այդ 4-ը իրար հետ միասին Բաբայան Էդվարդի չափ աշխատանք չեն արել։ Ուրախ եմ լսել։ Ինքը շատ մենք ոնց որ դուք եք ցանկանում մեր երկիրը կառուցեք, ստեղծեք, ամեն ինչ անեք մեր երկրի համար, անկախությունը էս մեր ամեն ինչը որ մենք Ուրախ եմ լսել։ Նույն ձև էլ ինքն է անում։ Բայց կառավարության հետ ինչքան սուբվենցիա կա։ 6 միլիարդ։ 6 միլիարդի սուբվենցիա։ Արդեն պար, հա, իհարկե, եղբայր։ Բարև ձեզ, բարի գալուստ։ Այս խոսակցության հետ էի կապված էլի։ Շնորհակալություն։ Լսում եմ։ Մի հատ էլ թոռանս համար։ Մի հատ էլ թոռնիկի համար։ Մի հատ ուրիշ։ Էլլար համայնքը, պարոն Փաշինյան։ Թոռնիկի համար։ Մենք ոռոգման ջրի համար ես մարզպետին էլ եմ դիմել, խնդրել եմ, որ այդ հարցը մենք 25-26 տարի է մեր ծնող ավտոբուսը մեր ծնողները հողերը թողեցին մեզ գնացին, հիմա մենք չենք կարող ջուր չունենք։ Մարզպետն է ճանապարհի հետ, այո, համատեղ եւ ճանապարհ եւ ոռոգման առանց ճանապարհի չենք կարող։ Ամենաբանը գիտեք որն է, որ այսքան անկեղծ ասեմ, էլ իմ զգացո, այսքան խնդիրներ լուծում ենք, լուծում ենք, լուծում ենք, լուծում ենք, լուծում ենք։ Չէ, չէ, բայց հələ այնքան խնդիր կա, որ լուծված չի։ Այնքան խնդիր կա։ Քանդել են, հիմա դուք պետք է լուծեք։ Բարև ձեզ, վայ մռութ ջան։ Մի հատ Թոռնիկ եկել է, որ ձեր ձեռքից Հայաստանի մակետը ստանա։ Եվ ինչ պիտի ասել։ Հա, հա, բան չասում։ Այ, էս քեզ, մի հատ էլ, մի հատ էլ թխվածք։ Չէ, մի հատ էլ մակետ, խնդրում Մի հատ եմ, էլ եթե մակետ, մի կարելի հատ էլ է։ մակետ։ Իհարկե կարելի է։ Տատիկն էլ է էլի ուզում։ Շատ լավ։ Ինչ պիտի ասես մեր վարչապետին, ասա։ Շատ լավ։ Դե ասա, բարձր ասա, գնում ենք։ Նկարվենք։ Հա, նկարվենք, ճիշտ Ոյ, սիրուն ջան, Նկարվենք, շատ նկարվենք։ սիրուն ես։ Ո՞վ է նկարում։ Կնկարեք։ Հա։ Բարև ձեզ։ Խնդրեմ մի հատ սրանով, եթե կարելի է։ Ջանս։ Ավտոբուսները թող մոտենան։ Շնորհակալ ենք, պարոն Ես եմ վարչապետ, շնորհակալ։ այն ամենի համար, ինչ դուք անում եք։ Ես եմ շնորհակալ։ Դուք գերմարդկային գործ եք անում։ Շնորհակալ եմ շատ, շատ Ես էլ եմ շնորհակալ։ Լավ է։ Դուք նույնպես։ Բարև ձեզ, տղեկ ջան։ Լավ եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ։ Ձեզ այսենց, այսենց։ Հա։ Հա, դու ունես, տվել են։ Չէ։ Ահա։ Դե Մի հատ նկարվենք։ նկարվենք։ Ախ, ալո, դուք նկարեք ձեր։ Դե նենց պահի, նենց այն կողմից։ Հենա, դու թո նկարեր, հա։ Արդում մինը։ Ժողովուրդ ջան, մենք արդեն կամաց-կամաց պետքա շարժվենք։ Մի հատ վերջին նկարները արդեն պիտի շարժվենք, էլի ժողովուրդ ջան, ժամանակի խնդիր ունենք։ Ժամանակի խնդիր ունենք։ Ինչքան հանդիպում եմ, այնքան հարազատ եք։ Շնորհակալ եմ, եղբայր, ես էլ ձեզ։ Մի հատ էլ նկարվենք, պարոն Փաշինյան ջան։ Չհրավերեցի։ Եղբայր, կներեք էլի։ Օրվա վերջում ասում եմ, մինչև մեքենա նստել է, 2-3 րոպե մեքենայի մոտ զրուցենք։ Ախր ես միջավայրում ոնց 2 ուղղակի ես հաճույքով, բայց ուղղակի մեր շատ քաղաքացիներ էլի տենց կուզեն զրուցեն, էլի դա էսում ընկավ։ Ինչա։ Պապոյանին երկու բառ։ Դե ժողովուրդ։ Պարոն վարչապետ։ Հա ջան։ Պապոյանին երկու բառ փոխանակել եմ։ Կասեք պատմ։ Լսում եմ ձեզ։ Վայ։ Ուղղակի եթե թույլ տաք, խոսում եմ ձեզ։ Խնդրում եմ արագ ուղղակի, որովհետև արդեն մեր ժամկետը։ Հերթով, հերթով, մի ներեք իրար։ Հարցը կարող եք։ Տվեք։ Ինչ կարաք նախաձեռնել։ Գիտեք, այդ կարծում եմ ստեղ քննարկելու հարց չէ, էլի ես ազգային անվտանգության ծառայությանը հանձնարարել եմ, որ այդ թեմայով քննարկումներ։ Ցավակցում եմ։ Ես անկեղծ եմ ասում, օդու ջրի պես անհրաժեշտություն է, որ տեղ ունենա։ Այդտեղ նրբություններ կան, էլի հարցերի, մենք խոսել ենք, բայց կարծում եմ տեսախցիկները առաջ չխոսենք այդ թեման։ Տեսախցիկները անջատեք, ես չեմ Չէ, չենք կարող, ուղիղ եթերում ենք մենք սենց տենց։ Դուք ավելի լավ է կոորդինատ տաք, կոորդինատ տաք։ Հա, մի Տիկին Դավոյան։ Ես Ես երբ կարամ մի հատ ձեզ մոտենամ, ինձ այդ կոնկրետ մարտական խաչերի համար, ինչի իմ դիմումը մերժեցին։ Ու ես մարդ գիտեմ, որ իրանք էդի Ղարաբաղինը սարքել են Հայաստանին, բայց իմը կոնկրետ մերժեցին, ես էլ վիրահատված, իմ ծնկները էնդոպրոտեզավորման այ վիճակի չեմ այդքան։ Դուք ինձ երևի լավ կհիշեք։ Դուք հանդիպումներին եղել եք, չէ՞։ Հա, լիքը։ Բայց հիմա ես ուզում եմ Ու դեղ էլ ուզեցի, դեղն էլ են ինձ մերժել իրանք։ Իրանք դեղն էլ են ինձ մերժել, չեն տվել, որ ես մի հատ խնդրում եմ կոորդինատ վերցրու։ Հետո գրասենյակի միջոցով կուսակցության, ձեզ եմ ուզում կուսակցության գրած Մանավազյանի միջոցով կփոխանցես։ Ես ինչքան տեղ կա դիմում գրել եմ, սաղ բան են արել։ Շատ լավ։ Իրան հեռախոսի համարը տվեք։ Ժողովուրդ ջան, կներեք, էլի արդեն, հա? Քարտեզ, բեք մի հատ քարտեզ։ Աս, աս։ Բան հնարավոր է 5-րդ դպրոց նույնպես վերանորոգել։ Անպայման, անպայման նորոգելու ենք, անպայման։ Տես դպրոց չկա, որը չնորոգենք, եղբայր։ Ուղղակի կներեք հերթով, բոլորը միաժամանակ միանգամից չենք կարող անել, բայց հաճույքով։ Ժողովուրդ ջան, բայց արդեն մենք ուշանում ենք, ուրիշ տեղ պետք է։ Շնորհակալ եմ Իսկ ձեռք եք բերել բնական։ Ձեռք եմ բերել, բայց 4 միլիոն ռիսկային են արել, այդ Այդ ինչ ա նշանակում ռիսկային։ Այսինքն ցածր են գնահատել, քան իր արժեքն է։ Հիմա այդ 4 միլիոնը ես ոնց հետ վերադարձնեմ ինձ, ես ոնց ստանամ դա ֆինանսների հաշտարարին։ Բայց մենք մի րոպե, ոնց վերադարձնենք, այդ ինչ թեմա է։ Հարցով ես Բերձորից եմ տեղահանվել։ Բայց ինչ ա նշանակում, ձեր հարցը լավ չեմ հասկանում։ Պարոն Փաշինյան ջան, մեր 4 միլիոն, մեր 10 միլիոնից 6-ն են մեզ տրամադրել, 4-ը ռիսկային են արել, մինչև օրս 23 Ես հա ձեր համարը կփոխանցեմ։ Չենք թույլ տալիս ուրիշ նպատակների համար ծախսել։ Թույլ են տալիս։ Թույլ եք տալիս, վերանորոգման։ Այսինքն կահույքի բանի թույլ ենք տալիս, բա ինչի՞ չի հասնում, ինչի՞ առաջի սերտիֆիկատներն ա ոնց որ ժամկետը լրացել է, ժամկետով է։ Իսկ մեզ հույսով էին անում, որ կտրամադրեն, սպասեք որոշման, սպասեք, դուք որոշումը հաստատել եք, բայց չենք ստացել։ Հեսա ես Եկեք, եկեք։ Ես կանգնած եմ նկարի։ Եկեք ձեր տվի Եկեք, եկեք, դուք էլ նա տեսել Ժորժ ջան, արդեն բայց պետքա գնանք, ավտոբուսներ ստեղ են։ Պարոն Փաշինյան, 3 հատ էլ տվեք, հա, 4 հատ թոռ ունեմ։ Մի րոպե, մի րոպե։ Ուղարկեմ Ռուսաստան, թող ուրախանան։ 3 հատ էլի, 3 հատ, մի հատ, մի րոպե։ 1, 2, 3։ Շատ ապրեք։ Ժորժ ջան, շնորհակալ եմ, կներեք, պետքա գնանք արդեն, լավ եղեք, առայժմ։ Մյուս անգամ, եղբայր, եղբայր, մյուս անգամ, շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք, եղբայր, լավ եղեք, լավ եղեք։ Արդեն ժամանակ չկա, եղբայր։ Քանի ես կամ դու դուխդ տեղը։ Եղավ, եղբայր, եղավ։ Շնորհակալ եմ, եղբայր ջան։ Շնորհակալ ենք, լավ եղեք, հաջողություն ձեր գործերին։ Ահա այսպիսին էր Աբովյանում, մեր սիրելի Աբովյանցի հետ շատ սրտառուչ եւ գեղեցիկ եւ էմոցիոնալ հանդիպումը։ Սիրում եմ բոլոր աբովյանցիներ ձեզ, սիրում եմ բոլորիդ եւ հպարտանում եմ բոլորովդ։ Լավ եղեք։